Բաբայան Արցախի պետնախարարը նշել է, որ հնարավոր է մինչև օրվա վերջ ճանապարհը բացվի։ Ոնց կասեք։ Չէ, չէ, դուք կանգնեք։ Մեզ են ասում դա վերջը։ Հնարավոր է, որ ճանապարհը բացվի այսօր։ Աստված տա բացվի, տեսնենք, որովհետև աշխատանքներ տարվում են այդ ուղությամբ և հուսով ենք, որ կբացվի։ Իսկ նավատեսությունը որտեղից է պետնախարարի հայտարարել, որ չի բացառում, որ այսօր բացվի։ Կան ինչ-որ ազդակներ այսպիսի։ Բաներ կա, որ իհարկե հրապարակային մենք չենք կարող ասենք, բայց մեծ աշխատանք է տարվել, ուրեմն Արցախ, Հայաստան, Սփյուռք և աշխարհաքաղաքական կենտրոնների հետ և ուրեմն մեր խողովակներով տարբեր, կարծում եմ, որ հնարավորություն կա բացվել, տեսնենք, նու կտեսնենք, մոտակա հուսով ենք, որ կբացվի, և բայց այնուամենայնիվ պետք է հասկանալ, որ նման միջադեպերը, նման փաստորեն ահաբեկչական գործողությունները կարող են լինել շարունակական, և ուստի երևույթ այդպես է լինելու։ Նախապայմաններ չկան, ինքնին այդ գործառույթը կոպիտ խախտում են միջազգային իրավունքի, միջազգային մարդասիրական իրավունքի, ինչպես նաև 2020 թվականի նոյեմբերի 9-ի այդ համատեղ հայտարարության պայմանագրին։ Ռուս խաղապահների գործողությունները ինչպես է գնահատում։ Տեսեք, ժողովուրդ ջան, մենք պետք է լինենք շատ օբյեկտիվ։ Եթե չլինի ռուս խաղապահ-առաքելությունը, Արցախը վաղուց կործանված էր։ Մյուս կողմից մենք տեսնում ենք, որ խաղապահ-առաքելության ներուժը, որը ուղիղ ածանցյալ է մանդատից, պետք է ավելանա, ուժեղանա։ Եվ այս տեսակետից մենք ունենք մեր առաջարկները։ Եվ այդ առաջարկները հնչեցրել ենք տարբեր ածյաններում։ Նախ եւ առաջ պետք է թվականակը ավելանա ռուս խաղապահների, ինչու, որովհետեւ 1980 հոգինի վիճակի չեն պաշտպանելու, լիարժեք այդ գործառույթը իրականացնելու այն տարածքում, այն ինչ մնացել է Արցախից 3000 քառակուսի կիլոմետրի վրա, նույն այդ Շուշիի հատվածում տեղակայված են ընդամենը մի քանի խաղապահ։ Հետևաբար պիտի նախ եւ առաջ ավելանա թվականակը, երկրորդ թվականակ ստանան միջազգային մանդատ, սա կնշանակի, որ նանք պետք է խաղապահներից խաղապահ առաքելության հետ մեկտեղ ունենան նաև խաղաղությունը պարտադրելու լիազորություններ, ոնց որ եղել է Կոսովոյում, Բոսնիայում, որտեղ տեսեք, ընդեղ խաղապահը կանգնած է, եթե ինչ-որ խումբ մարդիկ մոտենում են, նրանց զգուշացնում են, մի մոտեցիք, ստեղ չի կարելի մոտենալ այս, ասենք, հատվածին, եթե շարունակում են, կարող են նաև ուժ կիրառել, այս լիազորությունը ռուս խաղապահները չունեն, դրա համար պետք է լինի այդպիսի մանդատ, միջազգային մանդատ, ստեղ մենք չպետք է, մենք չենք ուզում միջամտենք աշխարհաքաղաքական պայքարի, ստեղ լինել արեմտամետ, ռուսամետ, չգիտեմ ինչ, սա ընդհանրապես կարող է լինի ճակատագրական մեզ համար, կործանարար, դրա համար մեզ Արցախի ճակատագիրը դա նաև քաղաքակիրթ աշխարհի ճակատագիրն է, որովհետև ժողովրդավար հանրությունը չի կարող հանդուրժել ժողովրդավարական թեպետ չճանաչված երկրի, այսպես ոչնչացումը տոտալիտար երկրի կողմից, հետևաբար այստեղ պետք է բոլորը մի կողմ դնեն իրենց աշխարհաքաղաքական նախասիրությունները և այնպես անեն, որպեսզի ցեղասպանություն չլինի, իսկ դա կարող է միայն այդ մանդատի փոփոխությամբ։ Իսկ ճիշտ են տեղեկությունները, որ այսօր հումանիտար օգնություն են կարողացել անցկացնել ռուս խաղապահները, ադրբեջանական իհարկե աղբյուրներն են տալիս։ Ռուս խաղապահները օգնություն հասցրել են, ինչքան ես գիտեմ, մեջ են, հինչ են այդ հատվածը, Շուշի շրջանի այդ հատվածը, որը կտրված է այս պայդրությամբ Ստեփանակերտից և Արցախի մնացած մասից, այնտեղ եղել է հումանիտար փաստորեն օգնություն, մնացած մասով պետք է ճշտեմ, դա ավելի լավ է կառավարությունից ճշտել։ Կարող էս մենք այս պահին Արցախի նկատմամբ ընդհանուր վերահսկողություն եւ այլն դահասկանալը, բայց այս պահին այդ տեղց բնապահպանների քայլերի տակ արդյոք այդ միայն այդ խնդիրը դրված չէ, այդ հանքերը դա այսպես ասած նրանք պատկանում են ու վաճառել են։ Գիտեք ոնց է,
Ադրբեջանը ընդհանրապես ունի շատ հետաքրքիր աշխարհակահական պայքարի այսպես դպրոց։ Մենք պետք է մանրակրկի ձևով ուսումնասիրենք եւ սովորենք, ահագին բան ունենք իրենցից սովորելու։ Եվ թշնամուց առաջին հերթին պետք է սովորենք։ Ուրեմն իրենք երբ որ մի քայլ են անում, հիմնականում փորձում է մի քանի նպատակ իրականացնել, ոչ թե ինչ-որ մի քայլը մի նպատակ է հետապնդում։ Այստեղ բազմազան են նպատակները. Արցախը տկարացնելու, վհատեցնելու, վախեցնելու, հարվածելու ռուս խաղապահարակելությանը, ցույց տալու միջազգային հանրությանը, որ իրենք կարող են ինչ ուզում են անեն, հասկանում եք, այս հարցերը կա։ Ինչ վերաբերում է այդ Բրիտանիայի այդ հանքերին, ես կարծում եմ, որ սա պետք է ճշտվի Բրիտանիայից հենց։ Ինչքան գիտեմ, ինչ որ բողոքի ակցիաներ պետք է լինեն նաև բրիտանական դեսպանատան մոտ, պետք է հարցնել, այդ հարցը դնել իրենց առջև։ Եվ անմիջապես ստանալ պատասխան։ Մենք չգիտենք Ադրբեջանը ինչ գործարք է արել, ում հետ է արել։ Կարող է այդպիսի բան կա, կարող է չկա։ Հանրությունը, մեր հայկական հանրությունը հարվածել այդ հանքերին, այսինքն գնում են անգամ այդ ծայրահեղ վիճակներին, դա այսինքն ներում է, որ շատ շահագրգռված են եւ տեսեք, մենք պետք է ամեն ինչի պատրաստ լինենք, ժողովուրդ ջան, որովհետեւ Կաշենի լեռնահանքային այդ լեռնահանքային համալիրը, որը Base Metals ընկերությունն է այնտեղ, գիտեք, աշխատում, շահագործում, դա մեր պետական բյուջեի երկամտների մի զգալի մասն է։ Base Metals հանդիսանում է գլխավոր հարկատում, այնտեղ աշխատում է 1800 հոգի մարդիկ։ Հիմա բնական է կատվածահար անել Կաշենը, ստրատեգիական այսպես նշանակություն ունի Ադրբեջանի համար, իսկ պատճառով պետք է շատ այսպես նախորոք նաև հաշվարկել հակառակորդի հնարավոր քայլերը։ Դա չի նշանակում, մենք պետք է բարձրաձայնենք դրա մասին, բայց պետք է պատրաստ լինենք եւ թույլ չտանք, իսկ դրա համար պետք է միասին աշխատենք Հայաստան, Արցախ, Սփյուռք միասնական եւ Արցախը, Արցախակենտրոն այդ քաղաքականությունը, որ լինի ընդհանրական մի այսպես գաղափար։ Ես գոհունակությամբ ուզում եմ նշել, որ բավականին սերտ ենք աշխատել, աշխատում նաև հիմա։ Իմ մասով արտգործնախարարության հետ մենք շատ սերտ աշխատում ենք։ Եվ սա ես ուզում եմ շեշտել, եւ դա նաև թույլ է տվել մեզ օպերատիվ ձևով տարածել եւ մեր նամակները, եւ մեր դիմումները միջազգային տարբեր ատյաններում, տարբեր երկրներում, եւ այդպես էլ պիտի լինի։ Այդ ֆոնը նաև քաղաքական դաշտում։ Պարոն Բաբայան, ինչպես է հաջողվում բանակցային գործընթացը կազմակերպել։ Ադրբեջանի հետ Արցախը չի բանակցում։ Ադրբեջանի հետ կան շփումներ, բայց այդ շփումները տեխնիկական բնույթ են կրում։ Ну, ասենք, ժողովուրդ ջան, պարզ պետք է չէ լինենք իրար հետ։ Ի հնարավորություն չկա չշփվելու։ Ինչի՞, որովհետև, ասենք, մարդ հա, պատահական անցնում է հովիվ է։ Այս միջանցքի հետ, միջանցքի հարցը։ Միջանցքի հետ բնական է տեխնիկական շփումներ կան միջնորդավորված ռուս խաղապահների մասնակցությամբ, չէ՞։ Առանց դրան հնարավոր չէ, բայց դա բանակցություն չէ, որտեղ Ադրբեջանը հրաժարվում է Արցախի հետ բանակցելու։ Նրանք, երբ որ ասում են, «Բերեք բանակցենք», նրանց տեսլականը տարբերվում է մերից։ Այսինքն իրենք պատրաստ են բանակցել աբորիգենների հետ, որոնք ներողություն պետք է խնդրեն, ցնկաչոք գնան եւ ասեն, «Ներողություն, մենք գալիս ենք, այսպես ղալյաթ ենք արել եւ այլն», չէ՞։ Այս դա մեզ համար ընդունելի չէ։ Պարոն Բաբայան, ես ասում եք այն տեսակետը, որ Հայաստանի իշխանությունը ձեռքերը լվացել է Արցախից։ Դա հնարավոր չէ։ Մենք հիմա ազգային ժողովում հանդիպումներ ենք ունենալու բոլոր խմբակցությունների հետ։ Առաջին հանդիպումը եղել է քաղաքացիական պայմանագիր խմբակցության հետ, այնուհետև Հայաստան Դաշինքի եւ Պատիվ ունեմի հետ ենք հանդիպել։ Ուզում եմ նշել, որ նաեւ նույն ԿՊ-ի հետ հանդիպանը Արցախի հարցը եւ իրենք պաշտոնապես դա հայտարել են, միշտ լինելու է կենտրոնում, եւ Հայաստանը երբեք, նաեւ իրենք են դա շեշտել, ձերքերը չի լվալու Արցախից։ Սա շատ կարևոր մեսիջ է, որը կարծում եմ, որ գոնե Արցախի շուրջ, հասկանում եմ, ներքաղաքական պայքարը, այս անհամաձայնություն, դա բնական է ժողովրդավարական երկրի համար, բայց Արցախի շուրջ մենք պետք է ունենանք միասնական մոտեցում, միասնական, անթույլատրելի իմ համարում որևէ մեկը։ Այո, ռուս խաղապահները տարել են, ինչքան ես գիտեմ։ Երեք, եթե չեմ սխալվում, բայց Ռուզաննա ջան, պետք է ճշտել կառավարությունից, դա իմ պրոֆիլից չէ, էլի։ Պարոն Բաբայան, ասում եք, որ տարբեր երկրներ
Չէ, իշխանությունները ոնց գան Միջանցք, եթե փակ է։ Չէ, ոնց գան, եթե փակ է, այդ ադրբեջանցիները, գիտեք, այսպես կոչված էկոդեսանտը, պաստորեն կատվածահար է արել ճանապարհը և անվտանգության բաներից ելնելով, իհարկե, ես չեմ եկել, ես չեմ կարողացել գնամ Արցախ, որտեղ մենք Ֆրանսիայից աշխատանքային այցով, որ Ֆրանսիա մենք վերադարձել ենք, ուղակի մի քանի ժամ գիշերել ենք Երևանում, առավոտյան ճանապարհվել ենք և Գորիսում պաստորեն մի օր մնացել ենք, հետո ես վերադարձել եմ Երևան, որ այստեղից աշխատեմ, մենք չենք հասցել։ Գազամատակարումը վերականգնվել է։ Ուրեմն, մենք իշխանության հետ քննարկեցինք տարբեր հարցեր, իհարկե դիվանագիտական, նաև խորհրդարանական դիվանագիտության ոլորտում համատեղ աշխատանքներ իրականացնել, կապերը Արցախի ասել է թե հայության շահերը պաշտպանելու համատեղ, և իսկապես կա այդ պատրաստակամությունը, և պետք է շարունակենք այդ ուղղությամբ։ Ասում եք, որ լուրջ պրոցես է ընթանում Միջանցքի բացման հետ կապված, երկրներից, օրինակ Ֆրանսիա, Ամերիկա, Ռուսաստան, ովքեր են այս պահին ակտիվ ներգրաված գործընթացում։ Տեսեք, բնական է, որ Ռուսաստանի Դաշնությունը ունի այսպես շատ ակտիվ ներգրաված է Միջանցքի բացմանը, բայց մենք ուզում ենք, որպիսի նաև համապատասխան գնահատական և քայլեր անեն այլ երկրները ևս։ Գոհունակությամբ ուզում ենք նշել, որ եղել են շատ լավ հայտարարություններ նաև ԱՄՆ-ից, Ֆրանսիայից, եվրոպական տարբեր երկրներից, որոնք դատապարտել են Ադրբեջանին, և դա մենք շատ բարձր ենք գնահատում, և ուզում ենք, որպես այդ գործընթացը հայտարարություններից անցնի արդեն գործնական փուլ, որովհետև Արցախի դեմ այդ ակցիան քաղաքակիրթ աշխարհի դեմ է։ Այսինքն հիմա Ռուսաստանն է Միջանցքի բացման հետ կապված գլխավոր, այսպես դերակատար։ Շատ, այո, այո, բնական է, որովհետև Լաչինի Միջանցքը մեր պատասխանատվության ներքո։ Իհարկե։ Բայց դուք տեսնում եք, որտեղ պատգամավորները խոսում են, որ Լաչինի Միջանցքը փակելով ճնշումներ են գործադրում իրականում Հայաստանի իշխանությունների վրա, նույն Զանգեզուրի Միջանցքի հետ կապված միութենական միության մասին է խոսում, դուք տեսնում եք այդպիսի ճնշումներ։ Գիտեք, Ադրբեջանը կարող է տարբեր, ինչպես ես ասել եմ, մի քայլ որանում է, մի շարք նպատակներ հետապնդում, իհարկե փորձում են երևի Հայաստանի Հանրապետության վրա ճնշել, որովհետև եթե ճնշում են Արցախը, իսկ Արցախը հայության մի բաղկացուցիչ մասն է, մի հայրենիք է, հա, երկու պետություն ենք, բայց մեկ հայրենիք ենք, չէ, ցավը չի կարող չտարածվել և նաև Մայր Հայաստանի վրա, բայց ես կարծում եմ, որ այստեղ փող կապակցել մեկը մյուս հետ ճիշտ չէ, ընդհանրապես ես չեմ ընդունում Զանգեզուրի Միջանցք հասկացությունը, ճանապարհը խնդրեմ, խնդիր չկա, ով ասել, որ եթե ապա շրջափակում է, բայց նման ձևերով և այսպես կոչված էկոլոգները դուք տեսակ, որ սա պարզապես այսպես հատուկ ծառայությունների, պետական կառույցների, Ալիևյան կլանի ներկայացուցիչներ են, և վերջում այն պայմանները, որ նրանք առաջարկեն, սա էր բուն նպատակ։ Մաքսակետ դնելը մեզ համար անքննարկելի է, որովհետև ռուս խաղապահները իրականացնում են այդ ուրեմն գործառույթը, բացի դրանից ըստ պայմանատվության 2020 թվականին այդպիսի բան չի կարող լինի։ Սա կլինի Արցախի համար, ինչ ասեմ, ոչ թե լինելու է անցման կետ, հսկիչ կետ կամ մաքսակետ, լինելու է բանտ այսպես տանելու միտ կետ, որտեղ ամեն մեկին բռնելու են։ Ձեզ համար է անընդունելի, բայց հնարավոր է, որ քննարկվում է այդ հարցը, այդպես։ Չեմ կարծում, որ այստեղ կարող է լինել որևէ այսպես հետնահանջ, դա անհնարին է ուղղակի։ Գիտեք, եթե այդ մաքսակետը կոպիտ ձևով խախտում է պայմանատվության էությունը, պետք է խստիվ հետևել, ծանր պայմանագիր է մեզ համար, շատ, սարսափելի, բայց պետք է խստիվ հետևել։ Ինչ ռեսուրսներ ունենք, որպեսզի դաթույլ չտան, եթե դուք պարտադրեցին։ Ոնց պիտի պարտադրեն, եթե դու չես ուզում, եթե սկզբունքային ես և շարունակում ես քո պայքարը, պետք է հասկանաք մի բան, ինչքան էլ, որ ծանր վիրավոր չլինենք, եթե սկզբունքային ենք և հարենասեր ենք, գումարած պրոֆեսիոնալիզմը, որ կարողանաք այդ բան, որևէ մեկը մեզ որևէ բան չի կարող պարտադրել։ Պարոն Բաբայան, ասել եք, որ ՄԱԿ-ին դիմելու պրոցես կա երկու օր առաջ, գործընթացը ինչ
Գործընթացը մենք սպասում ենք դիմելը մեկ բան է, նամակ ստանալը մեկ բան է, արձագանքելը ընդհանուր, տեսել ենք ընդհանուր արձագանքի, բայց մենք ուզում ենք, որ աշխատանք տարվի։ Որտեղ ոնց կարելի է այդպիսի քայլեր ձեռնարկել միջազգային հանրությունը սահմանափակի միայն հայտարարությունը, դա ճիշտ չի։ Այսօր ստեղ է, վաղը այդ նույն process-ները ուրիշ տեղ են։